Մերսի, շնորհավոր լինի բոլոր դեպքերում։ Թույլ չեն տալիս, որ բարձրանանք։ Առաջի անգամը չէ, բայց մենք, այո, մենք առանց բացառության եւ առանց նախապայմանների ներկա ենք, որովհետեւ գնահատում ենք Սարդարապատը, Բաշ-Ապարանը, Ղարաքիլիսեն որպես մեր պետականության հիմնաքար։ Առանց այս ճակատամարտերի, որոնք պատմական չեն, այլ խիստ արդիական, մենք չենք ունենա անգամ այս այսօրվա Հայաստանի Հանրապետությունը։ Քիչ առաջ Նիկոլ Փաշինյանի ելույթում այսպիսի մի հայտարարություն էր անում, ասում է՝ մենք տարիներ շարունակ փնտրտուքների մեջ ենք եղել։ Մեր հայրենիքն ենք փնտրել, հիմա վերջապես գտել ենք ու հիմա ավելի քան երբևէ անկախ ենք, ինքնիշխան ենք։ Իսկապես տեսակետը մենք որ պետություն ենք փնտրել։ Դուք գիտեք, որ ես այդ մարդկանց այլևս չեմ մեկնաբանում, բայց կարող եմ ասել, որ քաղաքացիական հեգնանք է, ծաղրանք է, երբ նրանք, ովքեր հանձնել են Հայաստանը, իր տարածքը, իր ինքնիշխանությունը, իր ոսկե տղաներին, խոսում են այդ նույն արժեքներից։ Պատմության դասերը ոչ թե չեն սերտել հայոց սերունդները, այլ հենց իրենք չգիտեն, թե ինչ է հայոց պատմությունը, եւ եթե այսպես շարունակվի, հայոց պատմությունը ողբերգականորեն պիտի կրկնվի։ Եւ իրենք ոչ թե ինքնիշխանություն են բերում, այլ մեր պատմության ողբերգական կրկնումը։ Եւ սա մեր ժողովուրդը պետք է բացառի։ Ես չեմ որ պիտի ասեմ, որ նման մարդկանց ներկայությունը այստեղ ծաղրանք է մեր ժողովրդին, իր արժանապատվությանը, բայց այն ինչ որ իրենք ասում են ամենօրյա ռեժիմով, որպես գործող պաշտոնյաներ Հայաստանի Հանրապետության, ուղղակի թքած ունեն Սարդարապատի, մեր հերոսների, ներողություն, մեր զինվորների վրա, ովքեր կերտեցին այս տոնը։ Ցավում եմ դրա համար, բայց այդ բարձրագոչ խոսքերը, որ այստեղ ասվում են, արդեն երկրորդական։ Ես հիշում եմ, որ Տավուշյան հաջողությունից հետո ինչպես եկավ այստեղ, ուրիշներին հերոս կարգեց, արժանի, բայց ինքն էլ եռագույն ժապավեն դրեց իր վրան, ոնց որ ինքնահերոսացում էր գնում։ Նման ղեկավարներ պետք չունի Հայաստանի Հանրապետությունը, ոչ պատմականը, ոչ իրականը եւ հատկապես ոչ ապագան։ Շնորհավոր բոլորին։ Մերսի։